Etetetet çançur kan դու գիտես դա ինչ վտանգավոր որա մեկ ամբողջ ընտանիքով որ համախմբվենք մեկը դրա հախից չեն կարողանա գալ ես դա զգում եմ հո դու փողոցի կայնող չես ես ի՞նչա վիճակդ շատ էլ սիրուն ա եղավ ինչ է իր կծում ջուրը որովհետև իննելին որդում էր ջուրը գցել արա դու ի՞նչ մեր հա ես հոգնել եմ մայր լինելուց միայնակ մայր լինելուց լավ բան չի լինում այն մարդկանց հետ Ովքեր ինձ հետևում են։ Ու ինչի ես այդ ինձ ասում։ Բա դու ես հետևում, ում ասեմ ուրիշ։ Ալիկ ջան, քաղաքական դաշտ ես մտնում։ Ոտք ես դնում քաղաքակիրթ աշխարհ։ Այդ քաղաքակիրթ աշխարհն էլ քաղաքական դաշտն է, բայց դուք պետք է պատրաստ լինեք վատագույնին։ Այդ ո՞րն է։ Որ կարող է եւ չգտնենք դին։ Վալես արջևում բաժանում ասպասում։ Բայց հիմա ոնց անեմ, ես ոնց ապրեմ հիմա։ Առաջնորդները այսօր 9:45-ին Pan Armenian TV-ի եթերում։